որ ես հանդես եի գալի նաև իբրև դիրիժոր եւ կատարեցի իրեն երկրորդ սիմֆոնիան կամերային իդեպ ես կատարեցի նաև այդ սիմֆոնիան Լենինգրադում երբ որ մենք գնացել էինք ուրեմն այն ժամանակ հյուրախաղերի եւ շատ մեծ հաջողություն ունեցավ շատ մեծ որտեղ մենք նվագեցինք Սմոլնի տաճարում եւ պատկերացրեք ժողովուրդ այդ սիմֆոնիայից հետո բոլորը կանգնեցին եւ ոտնկայ սկսեցին ծափահարել Եվ նաև ղեկավարել եմ իրեն առաջին սիմֆոնիան, մեծ սիմֆոնիկ նվագախմբի հետ, ուրեմն ես դա էլ եմ ղեկավարել, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ ես իրեն հետ շատ եմ աշխատել, շատ եմ համագործակցել, վերին աստիճանի ամեն ինչին հետևող, ամեն ինչին ուշին լինող ազնվորություն է, ցանկացած նոտան, ցանկացած նյուանսը, շատ ուշադիր է այդ ամեն ինչի նկատմամբ եւ պետք է ասեմ որ ես գտնում եմ նրան շատ տաղանդավոր կոմպոզիտոր եւ իրեն գրված իրեն ստեղծած լավագույն կտավները այսպես ասած անպայման կմնան մեր հայ երաժշտության մեջ Այսօր Ռուբեն Սարգսյանը դասավանդում է Երևանի պետական կոնսերվատորիայում։ Նա այդ հաստատության պրոֆեսոր է։ Իբրև երաժիշտ պետք է ասեմ, որ շատ մեծ գիտելիքների տեր արվեստագետ է եւ ամենակարևորը այդ գիտելիքները չի պահում իր մեջ, այլ կիսվում է ուսանողների հետ։ Շատ մեծ լավագույն դասախոսներից է կոնսերվատորիայի եւ ուսանողները շատ մեծ սիրով են նրան վերաբերվում, քանի որ նա իսկապես իրենց շատ օգտակար անձնավորություն է։ Կոնսերվատորիայում ես մեծ հաճույքով պարապում եմ ուսանողների հետ եւ ոչ միայն ես իհարկե եւ շատ շնորհքով կան ուրեմն երիտասարդներ, շատ ոչ միայն տաղանդավոր, այլ այսպես ինքնուրույն իրենց աշխարհով էլի, հա, այսպես։ Կան եւ շատ թեթեւ սոլիկ, կան լրի, որոնք կողմնակի մարդիկ են, դե ինչ են դեկի հայտնի չի, բայց կան եւ շատ հավաքված, կենտրոնացված եւ դա մեծ հույսեր է այլ ներշնչում։ Ես մտածում եմ, որ իրանք լավ երաժիշտ կդառնան եւ ես աշխատում եմ իրանց հետ վարվել այնպես, ինչպես իմ դասատուները իմ հետ էին, էլի։ Այդ ջերմությունը իրանց հաղորդել, որ իրանք զգան, որ ինչ-որ մեկի ձեռքը, հա, իրանց կողքնա։ Դա շատ մեծ կարևոր հանգամանք է, էլի։ Միգուցե մի 30-50%-ով օգնում է ապրել այն միտքը, որ երիտասարդների հետ դու ուրեմն կարող ես միշտ այսպես մնալ։ Եվ այդ ժամանակ դու մոռանում ես տարիքային տարբերությունը, որը պարզվում է, որ ոչ մի իմաստ չունի, որովհետև երաժշտությունը այնպեսի արվեստ է, որ ժամանակի բաների հետ այնպես հասկացություններից դուրս է։ Դա վիճակ է, էլի, որը ձեզ միացնում է, կապում է։ Ուզում ես 18 տարեկան, ուզում ես 84 տարեկան, դա նշանակություն չունի։ Բայց շատերը չեն հասկանում, ասում են, որ դասադու ուսանող, անպայման պետք է ստեղծել դիստանցիա, դա ամենաառաջի սխալն է, հարկավոր է դիստանցիան վերացնել, այն ժամանակ դուք իրար կհասկանաք։ Կարող է տարօրինակատվում, ինչ որ ես ասում եմ, բայց ես անձնական փորձից ելնելով եմ ասում։ Ինձ համար շատ արժեքավոր է, որ Ռուբենը երբեք կանգ չառավ, նույնիսկ ամենածանր տարիներին, 90-ական տարիներին, երբ որ շատերը նույնիսկ մասնագիտություն փոխեցին, հուսալքվեցին, թողեցին իրենց պրոֆեսիոնալ ասպարեզը, երբեք չդավաճանեց իրեն, միշտ հավատարիմ մնաց իր և բարոյական, և ստեղծագործական սկզբունքներին, և դա նրան փաստորեն ուշ տվեց կանգ չառնելու և հաջողությամբ շարունակելու իր ստեղծագործական ուղին։ Մեր հայկական համաժողովի առաջին օրերից է նա եղել կազմակերպության մեջ եւ շատ կարեւոր դեր է խաղացել, բավականին ակտիվ լինելով մեր գործնեության մեջ, համերգային, ստեղծագործական մրցույթներ ենք կազմակերպել
Մի խոսքով Ռուբեն Սարգսյանը դա մեր երաժշտության մի շատ հետաքրքիր էջ է, անձնավորություն է եւ ես ցանկանում եմ իրեն նորանոր հաջողություններ, որովհետեւ նրա հաջողությունները դա մեր երաժշտության, մեր մշակույթի շատ մեծ ձեռքբերիքներն են։ Եվ հուսով եմ, որ Ռուբենի ակտիվությունը չի սպառվի։ Իբրև մարդ, իբրև ընկեր, կարող եմ նրա մասին ասել, որ ճանաչում եմ դեռևս ուսանողական տարիներից, միշտ եղել եմ մտերիմ բարեկամներ, ինձ միշտ հիացրել է նրա շատ նուրբ յուրատեսակ հումորը, ընկերական, այսպես, հատկանիշները, կարողանում է շատ լավ ընկեր լինել, լավ մարդ է, շատ սկզբունքային, ազնիվ, կոմպրոմիսների չգնացնող։ Դա ինձ համար շատ կարևոր է իր համար։ Ես ցանկանում եմ նրան շարունակել այնպես, ինչպես որ ինքը մինչև հիմա ստեղծագործել եւ ապրել է նույն ձևով։ Շատ հետաքրքիր անձնավորություն է, հաշվի առնելով նրա ոչ նմանվելը շատ շատերին։ Օրինակ, երկար տարիներ նա հետաքրքրվում էր աստղաբաշխությամբ եւ ուներ տանը տելեսկոպներ եւ միշտ ուսումնասիրում էր ուրեմն գիշերային երկինքը։ Եվ շատ մեծ ձիրք է ստերևույթին տիեզերքի հետ կապեր զգում դրա մեջ։ Այս վերջին տարիները մի քիչ դրանով ավելի քիչ է զբաղվում, բայց հիմա էլ ակտիվ հեծանիվ քշող է դարել։ Եվ ամենուրեք, որ լինի դա համերգ, թե աշխատանքի կոնսերվատորիա, թե զբոսանքի, միշտ հեծանիվով է գնում։ Երևանում նման դեպք ես չգիտեմ։ Երաժշտությունը եւ ոչ միայն երաժշտությունը, եւ կերպարվեստը, եւ գրականությունը դա պետք է լինի քաղաքական երկրի ֆունդամենտալ դիվանագիտության մասնաճյուղերից մեկը, որտեղ դա վերաբերվում է ամբողջ ազգին, ամբողջ երկրին։ Գասուդարստնա պոլիտիկա դաշնում է ոբլաստի իսկուստվ, էլի, հա։ Բայց մեզ ասում են շուկայական հարաբերություններին, ես կարող եմ ձեզ ասել, որ դա լրիվ սուտ է։ Շուկայական հարաբերություն չի կարող լինի արվեստի, որտեղ գնահատել հնարավոր չի։ Կան ստեղծարարներ, որոնք այսօր գնահատել հնարավոր չի։ Նրանք կարող են ժամանակից առաջ են ընկած։ Ո՞նց դու կարող ես գնահատես։ Ուրեմն դա նշանակում է, այդ մարդը պետք է սովածում է մեռնի, որ ոչ ոք ոչ գնում է, ոչ պատվեր է տալիս եւ այլն։ Այդպես չէ, էլի պետք է լինի հասկացողություն, թե դա ինչ է։ Օրինակ բերեմ շատ մի քիչ ուրիշ ասպարեզ։ Ժամանակին, երբ որ Էրնեստ Ռեզերֆորդը, հարցակավոր անգլացի ֆիզիկոս, լաբորատորիա է ստեղծում, հայտնի, հա, որը բոլորը գիտենք, Բրիտանիայի Թաքուն է դիմում այդ ֆինանսական հարցերի վերաբերյալ։ Եվ Թաքուին իհարկե դառնալիս է ամենապրիմիտիվ, ամենահասարակ հարցը, դրանից ինչ օգուտ կունենանք։ Սա Ռեզերֆորդը ասում է, կարող է վաղը օգուտ ունենանք, կարող է մի ամսից հետո, կարող է 50 տարուց հետո։ Գիտության մեջ այդ հարցը իմաստ չունի։ Թաքուին այնքան խելոք է լինում, որ հասկանում այս մարդը ինչ ասում, ասում է, ինչքան գումար պետք է վերցրել։ Այդ տենց, եթե հասկացողություն լինի ինչ-որ կազմակերպությունների կողմից կամ պետության կողմից, որը օգնի երաժշտներին և նկարիչներին, վիճակը կարող է լավանա և փոխվի, որ արվեստագետը չմտածելի վաղը ինչ-որ պահելի իր ընտանիքը։ Նամանամատ կրկնում եմ, ես ստեղծագործության նկատմամբ հնարավոր չի ասել, թե սա ինչ է։ Դա 1000 տարի անց է նարեկացույց ստեղծագործությունը, մինչև հիմա չեն հասկանում, ես ինչ ագրես մարդը, չնայած ձև են անում, ընդամենը հասկանում ես, հա։ Այդպես չէ, 1000 տարի է գրել հանճարեղ մարդը, բայց նարեկացել դրոշակի պես պահում ենք, բայց եթե հիմա ինքը ապրեր, սոված կմեռնի, հավատացնում եմ։ Так что те հարկավորա որոշ դիստանցիա, էլի, հասկացողություն, որ այս բանը կարող է ես չեմ հասկանում։ Դա ես հնարություն տամ, որ այս մարդը աշխատի, որովհետև դրանով հետո կարող է պատիվ բերի մեր ազգին, մեր երկրին։ Կարևոր չի դա երաժիշտ է թե ով է, կարող է դա ինչ որ վիզաբրիտացի, ինչ որ բաներ է ստեղծում, հա։ Դե այերի անդրադառնալով կարող եմ ասել, որ սովետական ժամանակները, էլի այդ կեղծ սովետական սկզբունքը, այդ բանդերշկայի, հա, որ կար, դա էլ իրա դրական դերը խաղաց, էլի, որ կոմպոզիտորներին հարկավոր է օգնել, որովհետև իրանք պարտիայի և կուսակցության մասին լավ բաներ են գրում, էլի, հա։ Այդ կուսակցության տակ, այսպես ասած, կոմպոզիտորները գրում են ինչ որ ուզում էին և իրանք ֆինանսապես ոնե ինչ որ կարողանում էին դիմանալ։ Դե դա իհարկե կեղծ երևույթ էր, հա, մենք բոլորս գիտենք, բայց համենայնպես դա իր դերը ուրեմն կատարեց, դրա կարիքը կա։ Եվ այստեղ մի բան էլ ավելացնեմ, եւ թող ինձ անից ոչ ոք չնեղանա, որ Ամերիկայում օրինակ կան բազմաթիվ նավագախմբեր եւ հովանավորներ ունեն, էլի, որտեղ այդ երկրում ամեն ինչ էլ կա, մենք բոլորս գիտենք, բայց այդ բարձր գիտակցությունը կա, որ դա մեզ պետք է,
Amerikası իրենց համար նշանակում է ամերիկյան արվեստ շատ բան է, մեծ բան է նշանակում։ Շատ բարձր բան։ Իրանք այդ ինչ ասեմ, էլի այդպիսի ազգային զգացմունք գորդ է, դա Ռուսաստանը։ Չնայած մնացի ռուգայդ Ամերիկա, նա ես ուրեմն մակարդակ կա, մակարդակ, որ սա պետք է պահպանել, սա պետք է եւ այլն օգնել եւ այլն եւ այլն։ Դրա մասին մտածում եմ։